Սիրելիներս, ողջույն, ինչպե՞ս եք։ Մենք մեր վլոգը շարունակում ենք։ Ողջույն բոլորին։ Այդպես հրաշք տարածքը նայեք։ Շատ սիրուն է, չգիտեմ կամերան փոխանցում է, թե չէ այս ամեն ինչը։ Գնում ենք Փակ շուկա։ Տեսնենք դերից ինչ կգտնենք։ Արմենն ա ուզում, համ էլ ձեզ ցույց կտանք Կալմարի Փակ շուկան։ Ժամը 2-ին փակվում։ Ժամը 2-ին է փակվում, ունենք 2 ժամ ժամանակ, հա, ոտքով ենք գնում, Արմենը նայեց, քանի րոպե է ստեղից, 10 րոպե է ստեղից։ Ինձ թվում է, որ ոտքով ավելի ճիշտ է, շատ բան չունենք առնելու։ Ստեղի այս մասերը դուք երևի չեք տեսել։ Շատ հետաքրքիր ոճ ունի, իրոք։ Շատ հետաքրքիր է։ Հա, էսի Արմենը նայ։ Հա, շատ։ Ոնց որ դուք եք։ Հա, հա, ահա։ Պատկերացրան Նոելին ստեղ քայլելու տեղ չի լինի։ Դե նորմալ է, ոնց որ լույսի տոնին Լիոնում։ Ահա, շարունակում ենք։ Ու իհարկե ձեզ էլ ենք ցույց տալիս, հավեսի ենք գցում։ Շատ հավես է։ Արմենի ձեռքը տոպրակ։ Մենք տուն չենք գնում, միանգամից շարունակում ենք, որպեսզի ժամանակ չկորցնենք։ Թեթև է, ծանր չի։ Տանը ցույց կտամ ինչ եմ գնել։ Ահա, օ, էս ինչ է, Արմ։ Կոնֆետ, հա, oui։ Côté caramel։ Ահա, զանգերը հնչեց։ Քանիսն է, ուղիղ 12-ն է, 12 անգամ պետք է խփի հիմա։ Սիրուն է շատ։ Ահա։ Ժողովուրդ, մենք հասանք Փակ շուկան, ի շնորհիվ ձիուկի ահագին բան տեսանք, նորություն։ Էն կողմն է մուտքը, ոնց որ, տեղ էլ կա։ Սի ֆոնտանչիկը։ Ա, իսկականից է։ Մեկ։ Ես էլ կխմեի, մի բաժակ էլ ինձի տուր էլի, ինչ կլինի։ Մենք էլ ծարավեցինք։ Տեսնենք ինչ կա այս քաղաքի Փակ շուկայում։ Produce go bad, so. Այստեղից մտնենք։ Ուտելու հոտ գալիս է, բայց հələ որ ուտելիք չկա։ Հա, փիսիկներով զոնտիկ։ Մեջտեղի շարք։ Հա։ Ստեղ արհեստական կամ չորացած, չէ, բնական էլ կա հեսա։ Թիթեռնիկներով, տերևներով, տարբեր տեսակ զոնտիկներ։ Շատ դախլներ փակ է, հա։ Զգացի՞ր, Ար։ Շատ տեղեր փակ է։ Շատ մեծ շուկա չի, բայց ինձ թվում էր մեծ շուկա է։ Այսքան եկանք քայլեցինք սրա համար։ Համարյա բան չկա։ Après կարանք մի երկու հատ պամիդոր, հենա լավ, միրգ բան էլ կա, գիլաս։ Շարկյուտրին էլ խանութից կառնենք երևի թե։ Ծիրան, գիլաս։ Շրջենք, հետո որոշենք ինչ ենք առնում։ Հենա պանիրներ, բան կա ոնց որ թե արի շրջենք։ Ահագին բան փակ է, շատ հետաքրքիր է, որ փակ է։ Երևի կիրակի է։ Կարող է, հա, ահա, երևի։ Ստեղ սենց երշիկներ կա։ Բայց երևի թե երշիկ ստեղից չենք վերցնի, հա։ Ախորժալի ինձի ոչ մի բան չկա։ Փակ շուկա, փակ շուկա։ Գնանք երևի խանութ, բայց խանութը մինչև քանիսն է բաց, այսօր կիրակի է։ Բա։ Այսա ինտերնետով խփենք, նայենք։ Հա։ Ստեղ պանիրներ։ Չէ, իզուր էր։ Չգա կես շուկան։ Տենց համեմունքներն ա։ Հա։ Այս մասից Հայաստանի այն մեծ շուկայի հոտ է եկավ համեմունքների։ Նույն հոտ ունի։ Պատկերացրիք, ժողովուրդ, ինչ հոտ ա գալիս էստեղից։ Սուր, սուր արամատ ունի, հա։ Վերջ, շուկան պրծավ։ Ահա եւ վերջ մեր շուկային։ Ահա։ Ասում ա, եկանք, տեսանք, հետ գնացինք, լրիվ էտա։ Ամոթ մեզ, բան չկար։ Հիմա տեսնենք խանութները բաց են թե չէ։ Այսօր որ կիրակի է։ Ոնց է։ Ասում եմ, այսօր բոլորը փռշտում են Monoprix։ Հələ գրի Grand Frais, էլի տես Grand Frais-ն բաց է։ Հեռու են։ Grand Frais-ն, հա, մեքենայով պետք է գնանք, եթե գնանք Grand Frais։ Էլի 10 րոպե պիտի գնանք Monoprix։ Բայց բաց է։ Կարևոր բաց լինի։ Après 10 րոպե մեր տան կողքերն է, ուզենք չուզենք, այդ կողմ պետք է գնանք։ Գրի օղեղ։ Monoprix օղեղ։ Սա տեսնենք բաց է թե չէ։ Ու շատ։ Ժողովուրդ, մենք նորից հետ ենք մտնում, որովհետև սա խանութները փակ է արդեն։ Ընկանք ձիու խելքին, ընկանք սուվենիրների խանութի խելքին, ու ամենը փակվեց։ Հիմա ստեղից առնենք միրգ, պամիդոր երևի։ Պամիդոր չգիտեմ։ Չէ, լարի նայենք։ Լարի նայենք, հետո կերևա։ Ահա, եկանք միրգ բանջարեղենի բաժին։ Պամիդոր վերցնենք։ Այս սիրենվից կարելի է երկու հատ վերցնել։ Կամ մի հատ սիրենվի, մի հատ դեղի։ Դուր էս տոպրակը ինձ, դու արա, լավ։ Մի հատ դեղին վերցրու, մի հատ էս կարմիրից։ Հա, էն դեղինից։ Հա։ Լավն է։ Մի հատ էլ կարմիր։ Հա, էս կարիճնևիոտ կարմիրից, այն է, չէ, ոնց որ լավ։ Թե կամ այն կլորի։ Նայ, նայ, այս կա, հա։ Նորմալ է, շատ մեծ պետք չի։ Ահա։ Վարունգ, հա։ Bonjour։ Վարունգ, Ահա, այս սրանից չես ուզում վերցնես, չէ՞։ Բայց էսի ավելի լավն է, դաշտի է այդ առնում։ Էսի բայց կարող է դառը։ No, դառը չկա ստեղ։ Չէ, չէ, դառը չէ։ Ա, մի հատ սենց։ Ok. Excuse-moi, madame, est-ce que C'est amer ou pas? Non, non, ça, non, non, pas du tout. Très très doux. Non, non. Էսի լավն է, էսի մեկը։ Հա, բայց սխմին է, լավ որ։ Всё, էսի վարունգ պամիդորն եղավ, այդքան հետո Օ, ռոզմարին կա ստեղ, ժողովուրդ։ Մադամ։ Էն է, իրա մոտ է։ Չէ, էս է, էս է։ Ама գիտես, իցի չի տեսնենք։ Tu sais, ça s'appelle aussi des sushis. On va prendre les fruits. Je vous en prie, madame. Ici, s'il vous plaît, s'il y a des Լուվնի։ Երկու հատ 13 եվրո, բայց մեզ երկու հատ պետք։ Մեզ երկու հատ պետք չի։ Բայց սպասի, հոտ քաշեմ տենամ լավն ա նոր։ Կարող է մեզ ընդհանրապես պետք չլինի։ Հոտը լավն ա, հա։ Սրանք շատ են մեծ։ Էսի երևի։ Ահա։ Всё, լավ, էսի կվերցնենք։ Բայց էսի սենց պիտի երևի տանք։ Est-ce qu'on vous donne comme ça ou? Je vais les mettre dans un petit sac, madame. Merci. Գիլաս վերցնենք։ Des bananes. Excusez-moi, j'ai une question. Հա, մի խոսքով ժողովուրդ, խանութները փակ են, շուկայում երշիկ եղեն չկար, այն ինչ որ ուզում էինք։ Մեզ մնաց տենց պիցցա-միցցա երևի ռեստորան գտնել, այդպես ուտել այսօր, քանզի այն մյուս ռեստորանների ուտելիքը մեզ այդքան էլ հաճելի չէր։ Բայց միրգ վերցրինք, պամիդոր վարունգ վերցրեցինք։ Երաժշտությունը որտի՞ց է։ Երաժշտության ձեն եմ լսում։ Այն կողմի վրա ինչ։ Թե էս բա այդ ռեստորանից է ձենը։ Հա։ Ստեղ ինչ ուտելիք կա։ Հեսա տեսնենք ինչ կա, որտեղ կա։ Միանանք ձեզ ժողովուրդ, որտեղ։ Նայ, ստե լավ խոզի միս են ուտում։ Ես կողքը։ Ես խոզի միս չեմ ուտում, ժողովուրդ։ Այսինքն ուտում եմ, բայց հիմա չեմ ուզում։ Պլանուր է, հեսա վերևն է։ Choucroute, սա choucroute է։ Cuisse de poulet, gratin pomme de terre, fondue, չէ։ C'est pizza. Non. Չէ։ Հեսա մի հատ տենանք, պիցցայի տեղ կարող է լինի։ Սենց։ Հես հետևը ռեստորան կար պիցցայի, բայց Արմենն ասեց, որ դե հիմա ուտելու ժամն է արդեն, հետո կփակվի ռեստորանները։ Եթե հիմա չկերանք, կմնանք սոված լրիվ։ Դե ձեռի վեշը ոչինչ, մեր հետ կդնենք մեր կողքը։ Ոչինչ, ես իմ ինչ չի։ Օխ, էս ինչ լավ հով էր ստեղ։ Ստե ինչ կա, կարող ես տենց ինչ որ ուտելիք, պիցցա-միցցա։ Հա, այն կողմի պիցցան սպրտնաց էր, Արմենը չսիրեց։ Արմենը ամեն ինչը լավ վառած է սիրում։ Դրա համար։ Տեսնենք ինչ կա։ Դրանք ստեղի մենյուն էլ նայենք։ Արի ստեղի մենյուն նայենք, արի տեսնենք ստեղ ինչ կա։ Այստեղ։ Ժողովուրդ, մի հատ էլ էս գեղեցկությունը նայեք։ Վաու, Հայաստան։ Ստե կողքով անցանք, բայց Հա, ձիուկի մոտ։ Սենց խանութ են գտել ժողովուրդը, սա մտնենք տեսնենք ինչ ա։ Չէ, էլի են տեսակն ա, որ մենք չենք սիրում։ Օհ, ձմեռային նասկիներ։ Ահա։ Դա մարդաշատ ա։ Ժողովուրդը էլ էլա ոտի, ուտելու ա հենց ավելի շուտ։ Ուտելու ժամն ա։ Պոեզիկը եկավ, այո։ Որոշեցինք, հասել ենք արդեն մեր տան կողքերն ենք։ Տոպրակները դնենք տուն, նոր հետո մեր փնտրտուքը շարունակենք դեպի ռեստորան։ Հեչ լավ բան չստացվեց։ Մենք ռեստորանում չէինք ուզում ուտեինք։ Օ, մենք եկեղեցի էլ պետք է մտնենք հələ։ Monsieur, Monsieur Կարանգել։ Բան ունենք նկարելու, այնքան բան ունենք նայելու։ Վաու։ Հաց ուտենք, հետո երևի նոր եկեղեցիները կշրջենք։ Հա, արի էս կողմ գանք, բայց հակառակ պետք է այն կողմով անցնենք։ Կամ լավ։ Ստեղ տենց բոլորը նկարում են ժողովուրդ, բոլորը վիդեո են անում, ֆոտո են անում։ Ինձ թվում է, ստե անհնար է, գաս ու չուզենաս անդադ նկարես, չէ՞։ Ոնց որ ուզենաս այդ գեղեցկությունը, ժողովուրդ, հələ մի հատ նայեք։ Հա, հələ ստե նայեք մի հատ ժողովուրդ։ Էս մենակ էս դեղի էս կառույցը, չէ՞, հա։ Գիտես ինչ էին պատմում, ասում ես կենդանիները որ կան, այ, որ Հա։ Սրանք։ Հա, ոնց որ եղել է, հետո ոնց որ քարացրել են։ Աուի։ Դե, դի Տենց վախենալու բաներ են ասում, ասում են իբր թե սրանք իրական են, բայց քարացել մնացել են։ Վախացրիր, Արմեն։ Էդ ինչ վախենալու բան պատմեցիր դու ինձ։ Ստեղ գինու, օ, խանութը, Նոելի խանութը։ Մենք մտնում ենք այստեղ, քանի բաց ա, քանի բաց ա։ Իմաստ չունի հիմա։ Իմաստ ունի, մտանք։ Всё, Արմեն երեկվանից ասում է իմաստ չունի։ Արմեն երեկվանից ասում է իմաստ չունի։ Վաու։ Շորտ մտանք, վաու, լես լուստրա նայեք։ Սիրուն ա։ Ստեղից ենք սկսում ան։ Ձախ թևից։ Ձախ թևից։ Հրաշք։ Հրաշք։ Վաու։ Հրաշք։ Մատրյուշկա։ Ուրա։ Ստե նայեք։ Հեքիաթի աշխարհ։ Հայտնվել ենք հեքիաթում, ժողովուրդ։ Իրոք հեքիաթ ա։ Ինձ թվում ա տենց կին չկա, որ չսիրես ամեն ինչը։ Մատրյուշկա։ Խաղալիքների տեսականին նայեք մի հատ։ Իհարկե գները բավականին թանկ են, մեկ հատ խաղալիքը 11 եվրո, ապակի ա, ամբողջը ապակի ա, ու միգուցե նույնիսկ ձեռքի աշխատանք ա, չգիտեմ, չեմ կարող ասել, բայց շատ սիրուն ա, շատ սիրուն ա։ Չգիտեմ։ Սիրտս նոր տարի ուզեց։ Մեր պապիկները վերևը։ Վաու։ Սի սալդատները Ալավյանի։ Սալդատների հələ քանակը։ Քանակը, քանակը, քանակը։ Էս երևի անցած տարվա տոնածառն ա մնացել։ Վաու։ Ստե պետք ա մի հատ նայենք։ Ինչ հրաշք ա։ Տարբեր գույներով բաժանած են, հա։ Ժողովուրդ, վերջն ա։ Ուպս։ Էս էլ արծաթագույնի մեջ։ Հա, հեսա գալիս է։ Էս արծաթագույնի մեջ ամեն ինչ, սպիտակի։ Ինձ մեր պապիկը նայ ա, երևի լույս ա մեջը վառում, գիտես։ Արմեն։ Բուերը նայ ա, ինչ սիրուն ա։ Անտառի հրաշք ոնց որ լինի։ Սառույցների տեսականին։ Վայ, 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 վայ։ Այս քաղաքը իսկականից որ բան ա, Սուրբ Ծննդյան հրաշքի քաղաք ա։ Այ, էս խաղալիքները, Աստված իմ։ Գժվելիք ա։ Ինչ ա կատարվում ստեղ։ Ուղղակի էմոցիաներս զսպում եմ, որտեվ շատ մարդ կա։ Շատ մարդ կա։ Հələ Գրեկով նոր տարի ուզեց։ Նայեք, հələ ձմեռ պապիկի։ Կարապ այնտեղ ինչ սիրուն։ Այստեղ եկանք ոսկի գույնի զոնա։ Ոսկի գույնի զոնա ենք եկել։ Սոնցիկը։ Բալերինաները վերևի։ Ժամացույց նայեք, 67 եվրո։ Այդ փուչուր է։ Հա, շատ են թանկ ծախում ամեն ինչ։ Հա, նայ, խրուստալնի բաշմաչքի բանն ա, Զոլուշկայի, մոխրոտիկի բալերինաները։ Այո, օ, դանակ պատարագ ա։ Չավեսո, ինչ սիրուն ա։ Հələ էս դիուկը մի հատ շարժի։ Էս փուչուրիկ։ Ահա։ Ձմեռ պապիկների և տիկնիկների աշխարհ և մինք։ Հա։ Քրիստոսի ծննդյան է։ Սուրբ Ծննդյան իրոք ամեն ինչ։ Այս կողքից մի բան եմ ուզում եկալես։ Եկալես, հեսա նայեմ կամ սպասի մի հատ, էս ամենը ցույց տանք մեր ժողովրդին, որտեվ ոնց կլինի մենք տեսնենք ու դուք չտեսնեք, ժողովուրդ։ Օ, ռուսալկա։ Չգիտեմ ռուսալկան ինչ կապ ուներ այս ամեն ինչի հետ։ Ստեղ էլ նայեք։ Խաչի տեսքով խաղալիք։ Եկան։ Օ, արջուկը շարժվում է։ Արմ, տեսել ես։ Արջուկը շարժվում է ստեղ։ Էս եմ ուզում։ Էս ես ուզում։ Հեսա նենց մի հատ բան ցույց կտա։ Իդ ինչ ա որ առնեմ։ Սկյուրիկ սպիտակ։ Արմ, էս նույնից մեր խանութները որ ծախում են 15 եվրով կառնես, ստեղ 80 եվրո է։ Սկյուրիկ ասում։ Սպիտակ սկյուրիկ եմ ուզում։ Չէ, չեմ առնի։ 80 եվրո տամ դրան, էսի գիտես, չէ, բանա, պենոպլաստ է։ Մեր խանութում լիքը ծախում են։ Առնելուց պետք է նես բան առնես, որ մեր մոտ չկա։ Հո չնեղացար։ Հո չնեղացար։ Լացում ես։ Այ էս բաներ ա սիրում, սանկա։ Օ, անտառային հրաշք։ Սանկա, սանկային։ Հա, հայնա վերևն ա սանկա։ Գնացինք, հա։ Всё։ Ժողովուրդ, տոնական հրաշքը դեպի ձեզ։ Դուք պատկերացրեք, որ ամառն է այս ամեն ինչը, բա ձմեռը ստեղ ինչ կլինի, Արմ։ Հա, ձմեռը ստեղ вообще մտնել չի լինի։ No, մտնելը չէ։ Ինչքան տեսականի կլինի ամեն ինչի։ Արմենը դարդը մտնելն է։ Հա, շատ մարդ եղավ, չես կարող մտնել։ Դե հա։ Հա, այն վերևի սապուկը նկարեցիր։ Չէ, ձմեռ պապիկի։ Գնացինք։ Շորտ էլի տենց խանութներ կա ստեղ։ Մի քանի հատ տեսել եմ տենց խանութներ, բայց վերջն է, իրոք վերջն է, գնացինք։ Ու առնում են, գիտեք, չէ՞, ժողովուրդը, հենա, այն կինը խաղալիք ա առել տոնածառի։ Այսինքն, եթե դուք ստեղից շատ հեռու եք ապրում, ու մեկ էլ ես ինչ որ ժամանակներում հայտնվեք, իհարկե գալիս են, հասնում են ստեղ ու գնում են։ Իմ աչքերը էս մի քանի օրում լավ երջանկացավ, այդքան գեղեցկություն տենալով։ Ու հուսով եմ, որ ձեզ էլ հաճելի է, որովհետև այն մտքով եմ նկարում, որ ձեզ էլ է հաճելի։ Իմ ամեն դեպքում շատ վայրեր կա, որ չենք հաճախել, մենք էլ լիքը տեղեր կա, որ չենք եղել։ Ու վստահ եմ դուք էլ դրա իսկ պատճառով, որ ասում ա, ինչ որ մենք ենք տեսնում, փորձում ենք փոխանցել, հաճախ ռուսկի, здрасте։ Հազիվ մի հատ ծանոթ լեզվով մարդ լսանք, հայ չկա ընդհանրապես։ Բայց բանը բաց է, հայ, բայց կարող։ Հիմա վեշերը չդնենք։ Հա, վեշերը դնենք։ Հա, ինչ է ուզում ասեի, մոռացա, հա, հաճախ չենք կարողանում դուրս գալ սենց հեռու տեղեր, որտեվ աշխատում ենք, բայց հնարավորինս դեպքում իհարկե դուրս ենք գալիս։ Գնանք վեշերը դնենք տանը, իմ հեռախոսը արդեն զարյադկայից ընկել է, զարյադկայի դնեմ ու դուրս գանք։ Փորձում է այս երշիկները։ Համով ա։ Համով ա։ Non, je veux pas goûter։ Ուզում ես վերցնես մի փոքր, այ։ Il va prendre un petit peu, ouais. Որից։ Ça aussi, ouais. Un morceau de ça, du coup? Դուր եկավ, հա։ Ça aussi un petit peu. Alors, c'est pas par morceau, hein, c'est par pièce. Ah, par pièce. La tome, c'est comme ça. On peut pas couper, non. Non, je le vends que à la pièce. Ok, en fait, մի je հատ le սենց vends pas. եկալ։ Alors, si vous voulez que je vous le tranche, je peux le trancher. Oui, oui. Mais je le vends pas comme ça, moi. Ah, pour faire. Ah non. Non, non, non. Non. C'est bon. Ouais, on va manger. Vous allez le manger là? Ok, donc on fait un morceau comme ça? Oui. Ça, comme ça, du coup, celui-ci ou celui-ci? Alors, celui-ci, je peux faire la moitié. Safran կա Alors, soit ստեղ։ j'ai le plus clair, comme ça. Ouais. Goûtez le deuxième si vous voulez, comme ça vous me direz celui que vous préférez. Պանիրների տեսականի մտանք մեր հենց տան տակն ա այս խանութը։ Les deux sont fumés, hein. Ահա։ Արմեն ինչ որ երշիկ փորձեց, դուր է եկավ։ Ոնց որ վերցնում։ Celui-ci? On fait celui-là? Ça vous va, ce morceau-là? C'est la moitié du coup. Ouais. Ouais, c'est bon? On coupe ça aussi? Ok. Ok. Du coup, quelque chose d'autre du coup en saucisson? Non. Non. Après, peut-être fromage, mais. Fromage, ouais, voilà, j'allais dire. Ah, il y a déjà coupé. Je laisse avec ma collègue pour le fromage, je vais vous couper ça en attendant. Parfait, merci. Pour la suite. Merci. Alors ça, c'est tous les Munster, hein, donc c'est un camembert un peu plus corsé. Vous avez les classiques, vous avez un schnapps à la truffe, à la Սիրուն ականջողներ ունի ժողովուրդը, նայեք, ինչ հետաքրքիր ձևի ականջողներ է։ Ça, c'est du comté et revenu. Donc, vous pouvez tout goûter, hein. Vous avez des jolies boucles d'oreilles, hein? Merci. Հե։ Ça, c'est bon, ça. Ouais, c'est très bon, hein. Որը։ Բորբոսո։ Անետով չէ, չէ, вообще. Նայեմ։ C'est très bon. Tu vas aimer, c'est sûr. Հա։ Ouais, c'est sûr. Il y a l'ail dedans aussi. Ouais, c'est bon, c'est très bon. Դրանց կարելի է վերցնել։ Truffe, c'est bon, et puis tous les... Ça, c'est trois Ça, c'est complètement curry, ça, différents. non? Il y a curry dedans? Non, c'est des orties. Les orties. Il est des phobies des currys. Parce que, ouais, Il aime pas du tout. Curry, hein. Vous avez pas le poulet au curry? Non, il aime pas. Այն մեկը լավն էր։ Celui-là, ouais, on va prendre ça. Համով էր։ Էդի համով էր։ Հա, այն է սխտորն է նկարած ա վրան։ Երկու սրանից վերցրինք։ Goûter autre chose? Non, ça ira, non? Tu veux goûter? Non? Du vin? Merci, non. C'est bon. Չէ, ուզում ես? Fromage, saucisson. Non. On boit pas beaucoup en fait. Lui, il préfère du bière extérieur, du coup. On va laisser boire bière. Սի գինի այդքան չենք խմում, Արմենը պիվա է խմում։ Du coup, իրա պիվան դուրսը կնստի կխմի։ Ստեղ կոնֆիտյուրներն ա, կանֆետ, մանֆետ։ Okay, լավ ա, պրծանք, էլ ռեստորան չենք, եթե այս արդեն էլ չէի կարողանում։ Հացի խանութ կլինի բաց, բուլանժերիները բաց կլինեն։ Ահա, ժողովուրդ, մենք տանն ենք։ Առանք պանիր, ինքը մեջը սխտոր ա, պետրուշկա ա, սոխ ա, հա, սամիթ չկա մեջը, հա։ Սամիթ չկա մեջը։ Որ ասիր սամիթ։ Նորմալմա կա։ Պետրուշկա ա մանր կտրատած։ Ահա, այսպես պանիր ենք գնել։ Երշիկի ինչ-որ տեսականի ա, սրանք սաղ տան սարքած են, արմ սրանք, թե չէ։ Նորմալով ելնում ա տան սարքած, բայց չգիտեմ։ Սենց երշիկ։ Համով ա, վատը չի։ Իրացա փագ ա, բայց Արմենը կքանթար նայի։ Քանի որ Արմենը սուրճի շատ մեծ սիրահար ա, մենք չենք կարող ամբողջ օրը անցկացնել կոֆե խմելով դրսերը, ասի կոֆե առնենք, տան ապարատը կա, բայց փակ ա սա։ Սենց երշիկ ա։ Էս ինչ ուժեղ ծխծրած ա էսի։ Շատ համով ա։ Ձկան համ ա գալի, գիտես։ Կապ չունի։ Կապ չունի, ձկան համ է կա։ Շատ համով ա։ Շատ համով ա։ Ու առանք գիլաս, տեսակ շուկայից։ Բաբամ, հուսով եմ համով գիլաս ա։ Առանք կլուբնիկ։ 7 ու քանից կլուբնիկներ, գիլասի գինը չեմ հիշում։ Կտրոնը չգիտեմ ինչ եմ արել։ Վարունգ, պամիդոր ու բագետ ենք առել։ Всё, հիմա մենք հաց ուտենք արագ ու հետո երևի կիջնենք, ուզում ես կոֆե խմենք, հա։ Ահա։ Արմեն առանց կոֆե կյանք Սպասի, չունի։ էլ մի հատ նայեմ տնամ ինչ կուզեք կանեմ, սպասի։ Մեզի տվել էին մի երկու հատ, երեկ Արմենը խմեց։ Քան չայ կա։ Այն ա, էսի չես բողոքում։ Հիմիկվա, հետո մնաց այնտեղ մի հատիկ։ Դե մի հատ էլ իրիկունը դուրսը կխմենք, լավ։ Ոչինչ, կոֆեի դետոքս արա, քիչ խմի կոֆ, չայ կխմես։ Չայ կխմես։ Всё, հիմա սիրուն։ Ես ձեզի ցույց չտվեցի դարակները։ Ստեղ մեր ափսեների դարակն ա։ Դնենք պանիրը։ Բայց մի հատ քայեմ ամանները, որովհետև ամեն դեպքում գիտեմ քանի օր առաջ են ստեղ մարդիկ եղել ու ճիշտ է մախելն ա։ Հացի համար աման։ Հացի համար աման։ Սալֆետ տամ, հա։ Կամ լավ անես սա նախ։ Ահա, պատարաքաղ։ Պետք է մեզ պատարաքաղ, ինչ ունենք ուտել Հա։ պատարաքաղով։ Պամիդորը։ Հա, ճիշտ է, պամիդոր վարող։ Դանակ ա մեզ պետք, որպեսզի կտրենք պամիդոր վարունգ։ Ու հացի համար է դանակ պետք։ Զիգզագ։ Դրանք սաղ մի հատ ցայեմ։ Ու Ռոտանցիաները միասին չես նեղվի, չէ՞։ Չէ, հիմա չէ։ Հիմա չեմ նեղվի։ Չես լացի, չէ՞։ Չէ, հիմա չեմ լացի։ Արագ լվանամ։ Հետո ցույց կտամ ինչ եմ արել երեխեքին։ Ինքնա որ ցայում եմ, էլի չեմ լվանում։ Միշտ էին որ ստեղ այդ ափսեները շոտ, շոտ կլինեն։ Դե ամեն դեպքում չորացնեմ։ Արագ-արագ անձեռոցիկով։ Սի որ բացեմ ձեզ կերևա, դուրսը սիրում։ Դուք արդեն առաջի վլոգը նայում եք մեր էստեղ գալու ու բոլորդ գրում եք շատ սիրուն տեղ է։ Դուք էլ բայց առաջի վլոգում շատ քիչ բան եք տեսել։ Մենք էլ ձեր հետ իհարկե։ Իրոք շատ սիրուն է։ Հրաշք քաղաք է։ Մենակ գիտեք ինչն է բանը, պետք է մի հատ մտնենք Google-ով նայենք ան։ Անկախության ստատուան, ստատուա свободы։ Այդ որ Ամերիկայում է, որ այդ կինը սենց իհարկե Ֆրանսիան է նվիրել Ամերիկային, բայց այս քաղաքում շատ է շեշտվում այդ արձանը։ Շատ հետաքրքիր է, ինձ թվում է ինչ որ կապ ունի այս քաղաքի հետ։ Նկարաստեղ են սարքել։ Միգուցե։ Պետք է մի հատ հետաքրքրվենք։ Սա Google-ին կհարցնենք, որտեղ սեր մեր առավոտվա սուրճի բաժակներն է, արագ սուրճ խմեցինք, դուրս եկանք դուրսը, սուրճ խմեցինք, հետո ձիուկ նստեցինք։ Հետո ուզում էինք նորից սուրճ խմենք։ Հետո ուզում էինք նորից սուրճ խմենք, չէ, հետո ուզում էինք գնայինք խանութ, բան, շուկա։ Գնացինք շուկա, էլ շուկան, շուկա Հայաստանում է շուկա։ Տիպա շուկա էր։ Ամոթ իրանց։ Ահա։ Պանիրը։ Այս լույս են գնում, հետաքրքիր եմ երևում։ Եկեք սենց, ինձ ավելի լավ է։ Ասում եթե հիմա եք ուտելու, վակուումը չտամ, վակուում արած էլ կար, ասինք չէ։ Հիմա ենք ուտում, վակուում արածը մի տուր։ Բուրգեր եմ հələ նայեք։ Ահա, իսի պանիրը։ Էսպես։ Էսի երշիկը առաջինը։ Մտանք խանութ, ասում է, do you speak English, Deutsch, անգլերեն, գերմաներեն, ասինք нет, parlez français։ Ասինք ֆրանսերեն, ֆրանսերեն։ Մենք տուրիստ ենք, բայց մի քիչ մոտիկ տուրիստ ենք։ Ահա։ Էս էլ էսպես, սենց լցնում ենք։ Էսի հետաքրքիր էր, ոնց որ իրոք կապ չունի ձուկ լինի։ Էս էլ էսենց։ Ահա։ Սրանք փաթաթենք, փակենք, որ չչորանա, դնենք սառնարան։ Ձեզ ուղղակի երեկ ցույց տվեցի, ստեղ խոլոդն ա, ժողովուրդ, նայեք։ Էսի խոլոդն ա։ Իսկ ստեղ սառնարանն ա։ Չէ, էսի չէր։ Ոնց էր բացվում։ Այսից։ Էս էլ սառնարանն ա։ Ընդհանուրը, համ չկա։ Սի մեր ջուրը։ Էս էլ դնենք սառնարան։ Դու հիմա ո՞ր լոլիկն ես ուզում, կարիճնևի, թե դեղինը։ Արմենի։ Երկուսից ես կտրում։ Երկուսից է կես-կես կտրեմ։ Մի հատ սենց, մի հատ սենց լոլիկ ենք վերցրել։ Լոլիկի համար աման չեմ հանել։ Չես էլ ասում։ Չես էլ ասում։ Չէ, բայց մեծ վերցնեմ, որ պամիդորն ու վարունգն էլ ուտենք։ Մեկ էլ վարունգ։ Ները լվանամ։ Մեր լոլիկները։ Ու վարունգ, վարունգը ասեմ դառը չի։ Հեսա կստուգենք։ Չնայած դե դառը վարունգ չի հանդիպել ալ։ Ահա, всё։ Այս էլ հեսա կկտրեմ։ Պամիդորի կեսը, որտեվ ինձ թվում է կեսը մեզ բավական է այս պահին։ Մեկ էլ այս պամիդորի կեսը։ Ահա։ Ահա։ Լավ է, դանակները սուր է։ Աբդագի պամիդորներն են համով, չէ՞։ Շուկայից որ առնում էինք։ Ես շուկան շատ եմ սիրում։ Որ գնում ենք, այդ ծովափնյա քաղաքը։ Շատ համով է տեղի շուկայի պամիդորները։ Միշտ դեց որ առևտուր ես անում, միշտ մի բուջուր դաստա ճլորած պետրուշկային նվեր տալի։ Նենց հավես է։ Իբր կոմերսիալ ժեստ են անում, էլի, ասես պետրուշկան մեր կողմից ձեզ նվեր։ Ամեն դեպքում հաճելի է, թեկուզ որ ճլորած է։ Օխ, վարունգից ինչ անուշ հոտ եկավ։ Վարունգի։ Բայց դառը հոտ արա, Արմեն։ Ասես դառը չի։ Ասես դառը չի։ Դառը եղավ, ելնելու ենք, եթե նստենք շուկայի դեմը, մինչև բացվի վաղ առավոտը։ Ասել է դառը չի։ Սպասեք, պոչի մասից ուտեմ, ասեմ։ Դառը չի, չէ, չի խաբել։ Всё, այս էլ եղավ, հացն էլ կտրեմ։ Նստենք ուտենք, հետո էլ կոֆե մի հատ խմենք կլուբնիկով ու գիլասով։ Լոլիկը։ Ինչ կա ուրիշ դնելու սառնարան։ Վարունգը։ Всё։ Ստեղ աղբը մենակ տնա, քանի հատ վեդրո կա, պետք է ամեն մեկը մեկի մեջ լցնել։ Մեր մոտ չկա տենց բան։ Ֆրանսիայում ռեգիոններ կա, որ պարտադիր է, ռեգիոններ կա։ Ստեղ երևի, հա։ Ռեգիոններ կա, որ պարտադիր չի։ Հիմա այս ռեգիոնում երևի պարտադիր է, որ զիբիլը առանձնացվի, էլի։ Ինձ դանակ կտաս, մի հատ սպանիլը կտրեմ։ Հա, էսի վարունգի դանակ։ Մեր բագետը։ Լավ թարմ բագետ է, խրթխրթան։ Ուզածի պես։ Համարյա հասնում ենք ծերին։ Երկար էր։ Կտրում ենք։ Всё։ Կպնում է, չէ՞։ Նորմալ է։ Սա էլ մեր հաց։ Ոչ, մեր պարզն է։ Կարա մի քիչ էլ ծուրտիկ-մուրտիկ լինի։ ինչ էի ուզում ասել, ստեղ բաժակներն ա կարծեմ, հա, ստեղ բաժակներն ա, հիմա երկու հատ բաժակ հանեմ, օղողեմ, ճիշտ է, պիվա է վրան գրած, բայց տես փոքրներից, փոքր չէ երևի, հա, ջրի համար, Պիվա չենք։ Հա, եկեք ես ցույց տամ, էլի որ ասացի, որ տեսակ, աղբի աման, ընտրեք, որը կուզեք, ահա, վերջ, արագ ուտենք, վերադառնանք։ Չէ, սա եղավ։ Հեսա նրանց կտանք։ Ջրի բաժակը տանք։ Ջրելիցով։ Բակետը ամ։ Հա։ Սպասի չորացնենք, մեբելի վրա տենց չդնենք։ Թարմ է, խրխրթան է, որ կտրեցի։ Ափսետան, չէ, երևի։ Հապարակա։ Արի, հապարակա։ Մոռացա, մոռացա։ Բայց էլ մեծ փոքր ափսե չունեն։ Լավ, մեծ կդնենք։ Մեծի քեզ, փոքրը ինձ։ Եվ պատարակ։ Ափսեները։ Դե երգի, հա։ No, անջատի։ Անջատի։ Արմենը շատ լավ երգում է իմիջիայլոց։ Անջատի։ Անջատի, Արմենը շատ լավ երգում է։ Ժամանակին նույնիսկ եկեղեցիական երգեր է երգել խմբում Հայաստանում, երբ որ փոքր էր։ Կային էլ էր պատուհանս բաց։ Այդ երգն էր երգում։ Ահա։ Всё, ես մեր կլուբնիկն ու գիլասը լվացի։ Արմենը հեսա կոֆեն ա դնում։ Բայց կարաս ինձ մեծ բաժակ տաս։ Դե էլի տես խիտ անենք։ Խիտ արա։ Հա։ Ջրի կոֆեն համով չի լինի։ Արմենը իր մաստեր կլաս կոֆե էփելն ա ցույց տալի, ռեցեպտը տասա։ Դնում ենք Senseo դոզետը, Հետո բայց Senseo-ն ես չեմ սիրում։ Եթե կյախտնուաղ կա, կյախտնուաղ համար 7-ը, ամենալավը։ Գործտեղ էդ ենք խաղում, էլի, թե չէ։ Հետո Չէ, դոզետով մենք տունը չենք խաղում։ Բայց նայում եք, ջուրի մեջ էլ լցրած է, էլ եթե այդ ջուր չլինի, առանց ջրի կոֆե չի։ Շորտ, դա հումոր է։ Հետո բաժակը դնում ես տակը, առանց բաժակը դնելու չի կարելի։ Հա։ Հետո ստեղ տարբեր չափերի կա, որն եք ուզում, իսկ ես մյուսը երկու անգամ պետք է սխմեք, որ ամենակիչ Ջուրը քիչ լինի, դոզան ուժեղ լինի, էլի։ Հա։ Սովորակ։ Մոլոդեց։ Տեսա՞ք, սովորացրեց։ Եթե չի անում, Չի թարթում։ Թարթում, այդ ժամանակ նայ։ Նայ։ Մեկ, երկու։ Երկու հատ սխմում եք ու վсё։ Ու վсё, ու կոֆեն է։ Հիմա բաժակի չափով կլցնի, կանջատի։ Մոլոդեց։ Պրոֆեսիոնալ է, կոֆեի սիրահարը պրոֆեսիոնալ է։ Նայեք ինչ փրփրան։ Սուրճ է եփել ինձ համար։ Սերով։ Սերով։ Իհարկե։ Սերով, հոգով, սրտով։ Դոկով կարաչիկով։ Ժողովուրդ, նայեք ինչ ավես է։ Հա։ Փող են հավաքում։